Թվարկման վերջնամասն է, եղանակն օրվա ընթացքում փոփոխվում էր, դա դիտարկվում էր մեր երկրի գերակը շիրմասում։ Վաղն էլ հնարավոր է այդպիսի իրավիճակի ականատես կլինենք, դրա վերաբերյալ ավելի ստույգ տեղեկատվություն ակնկալենք իմ գործընկերուհի Արմինե Գասպարյանից, բարի երեկո։ Բարի երեկո։ Այս գիշեր եւ վաղը ցերեկն ականատես կլինենք լիովին պարզ առանց տեղումների ու արևային եղանակի, քանի որ տարածաշրջանն արդեն գտնվում է անտիցիկլոնային դաշտում։ Արդեն եկել է ժամանակը վայելելու գարնանային ջերմ եղանակը։ Քամին կլինի հարավարևելյան 4-ից 6 մետր վարկյան արագությամբ։ Եղանակը շարունակում է տաքանալ, առաջիկա օրվա ընթացքում նույնպես օդի ջերմաստիճանի բարձրացումը կանխատեսվում 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճաններ մեր տարածաշրջանում։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 6-2 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 12 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 2, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 0-ին մոտ ցերեկը 17 աստիճան տաքություն, Տավուշում գիշերը 2, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 13 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 4, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն է սպասվում։ Արցախում եղանակը կլինի կայուն առաջիկա օրվա ընթացքում։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 2, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Տեղափոխվում ենք Ջավախ, Կաղրիչիկա օրվա ընթացքում այստեղ սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կսկսի բարձրանալ արդեն ցերեկային ժամերին մոտ 5 աստիճանով, գիշերը սպասվում է 7, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում էլ կգերակայի առանց տեղումների արևային եղանակ, օդի ջերմաստիճանը կսկսի բարձրանալ, օդի գիշերային ժամերին սպասվում է 3, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Այսքան էլ օդերևդաբանների եղանակային կանխատեսումների մասին։ Թվերով լի տեղեկատվություն մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև մեր կայքից, ես Դավիթ Աղաբեկյանն եմ, առայժմ։